Ունեք ողնաշարի խնդիր։ Իհարկե, ցավը ահավոր է, անպատկերացնելի, նա, ով որ ունի այդ խնդիրը, նոր կհասկանա, որովհետև ցավը տալիս է ոտքերին, չես կարողանում անգամ շարժվել, նույնիսկ անգամ անկողնու մեջ պառկած վիճակում աջը ձախ պտտվել, որովհետև ցավը սարսափելի է, սիրելի իմ ժողովուրդ։ Իհարկե պետք է դիմել բժշկի, պետք է բժշկի խորհրդով կատարել հետազոտություն և նաև բուժում։ Ունեք նման խնդիր, մի հետաձգեք, որպեսզի այն ավելի խորանա։ Պետք է զանգահարել 010 500 560 և բժշկի ցուցումով, խորհրդով, որտեղ այնտեղ կա և դեղորայքային, և ֆիզկուլտուրա, և տարբեր սննդակարգ։ Բայց ասեմ նաև, թեթևացնելու համար ժողովրդական բժշկությունը ձեզ խորհուրդ է տալիս վերցնել գերթակի յուղը, փոքր ինչ տաքացնել, տաք վիճակով մտցնել քաթանի շորը այդ գերթակի յուղի մեջ և այդպես պահել այն մասում, դնել այդ գերթակի շորը այն մասում, որտեղ որ ողնաշարի ձեր ցավում է, և մոմլաթ դնելուց հետո փաթաթել տաք շորով ամբողջ գիշեր, որպեսզի այն մնա։ Պետք է այն կատարել շաբաթը 5-6 օր անընդհատ, առավոտյան վեր եք կենում, մաքրում և կարող եք դուշ ընդունելուց հետո գնալ աշխատանքի։ Սիրելիներս, սա իհարկե ժողովրդական բժշկությունը թեթևացնում է, բայց անպայման պետք է դիմել բժշկի, պետք է կողմնորոշվել, ինչպես ձերբազատվել այդ խնդրից, որպեսզի ավելի չբարդանա, և ինչպես անել, որ այդ ցավը երբեք ձեզ չանհանգստացնի։ Սիրում եմ ձեզ։ Օգտագործեք այն, ինչ որ անհրաժեշտ է ձեր ցավը մեղմացնելու համար։